Որպես կանոն, քաղաքական շրջանակները պետք է լուծումներ առաջարկեն պրոբլեմների առկայության դեպքում։ Բայց ունեմ կայուն տպավորություն, որ որոշ մեր գործընկերներ ոչ թե լուծումներ են առաջարկում պրոբլեմների համար, այլ պրոբլեմներ են առաջարկում լուծումների համար։ Եվ սա մի քիչ անհասկանալի էր։ Այս առիթով թույլ տվեք հիշեցնել ճապոնական մի ասացվածք իմպիչմենտի առիթով։ Ճապոնացիները ասում են. «Կյանքում այդ քո թուրը քեզ մի անգամ կարող է պետք գալ, բայց եթե դրա կարիքը ունենաս եւ ուզում ես թրից օգտվել, պարտավոր ես սաղ կյանք այդ թուրը հետդ ման տալ»։ Իմպիչմենտը, կարծում եմ, դրա նման մի բան է։ Կարող է մի անգամ պետք գալ, եւ մենք պարտավոր ենք դա մշտապես մեր կողքին պահել։ Եվ մենք հավատում ենք մեր պայքարի հաջողությանը։ Մենք հավատում ենք Հայաստանի եւ հայ ժողովրդի ապագային։ Հավատում ենք, թեպետ այսօր շատերս այդ ապագան չենք տեսնում կամ դժվար ենք տեսնում։